Ճիշտնասած, երբ այս կամ այն աստիճանի ղեկավար է փոխվում, ես ակամա մտաբերում եմ Արիզոնայի համալսարանի փորձարարական հոգեբանության պրոֆեսոր Ռոբերտ Չալդինի ազդեցության հոգեբանություն աշխատությունը, որտեղ նկարագրված է մի շատ հետաքրքիր փորձ։ Պրոֆեսորը դնում է 3 դույլ ջրով լի, մեկում խիստ տաք ջուր, մյուսում սառը ջուր, երրորդում սովորական գոլ ջուր։ Ուսանողին առաջարկվում է ձեռքերը մտցնել մի ձեռքը տաք ջրի մեջ, մյուսը սառը։ Որոշ ժամանակ անց նա երկու ձեռքն էլ մտցնում է գոլ ջրի մեջ և պարզվում է հետևյալը, որ տաք և սառը ջրից հետո, երբ որ երկու ձեռքն էլ սովորական ջերմաստիճանի դույլի մեջ է դնում, այն ձեռքը, որը քիչ առաջ տաք ջրի մեջ էր, զգացվում է, որ կարծեք թե սառչում է, խիստ սառն է ջուրը, իսկ այն ձեռքը, որը սառը ջրի մեջ էր, նորմալ ջրում պարզվում է, զգում է իբրև թե դու ջուրը շատ տաք է։ Ազդեցություն է, հոգեբանություն է։ Հիմա կասեք, բայց դա ինչ կապ ունի այս կամ այն մակարդակի ղեկավարների հետ։ Ինձ թվում է այդտեղ կապ կա և այն է շատ սերտ ու մեծ կապ։ Բանն այն է, ամեն անգամ մի նոր ղեկավար ունենալիս, մենք ընկնում ենք այդ ուսանողի օրը։ Նախ, մինչ այդ մեր ձեռքերը եղել էին տարբեր ջերմաստիճանի կարծեք ջրի մեջ, արդեն գիտեինք, թե այդ ղեկավարը ինչպիսի բաց թողումներ և առավելություններ ունի, հիմա էլ երբ որ նոր ղեկավար է, հույսով թե լավ է լինելու, ձեռքներս մցնում ենք ու խափվում։ Պարզվում է, որ զգացողությունները այն չեն։ Ուրեմն, որտեղ է գաղտնիքը, այն, որ նույն մարդկանց նման մարդիկ են ղեկավար դառնում, թե այն, որ մենք ենք մեզ ստիպում խափվել, մեր հոգեբանությունն է այդպիսին։ Ահա այդ թվացյալ ազդեցությունների ընթացքում մենք սկսում ենք դժգոհել։ Դժգոհում ենք ամեն ինչից, որ երկիրը երկիր չի նույնն է, ոչինչ չի փոխվում, օլիգարխները շարունակում են թալանը և սվերային տնտեսություն են վարում, որ ղեկավարները և շատ-շատ այլ հաստատություններում կոռումպացված են, որ մարդը չի կարող իրավունքների տերը լինել, որ բարեկամներին են աշխատանք տալիս առանց անել գործազուրկ այս երկրում, ամեն ինչ խնամի ծանոթ բարեկամի մակարդակով է լուծվում, որ մարդկա հացի փողել չունի, բայց ինչ պետք է անի, պետք է արտագաղթի, որ բժշկությունը թանկ է, որ սոցիալական արդարություն չկա և այլն և այլն։ Լավ, ես գտնում եմ, որ մենք հիմնականում ճիշտ ենք բողոքում, այդ ամենը ինչ որ կար, ինչ որ ասվեց, իրապես մեր կյանքում կա, սակայն մենք ինչ ենք անում, որ դա փոխվի։ Մենք քաղաքացի ենք, բայց հասարակություն չենք դառնում, հաշտվում ենք այդ մտքի հետ, սոս քննադատում ենք, բայց ահա այն մարդում, ում միշտ քննադատում ենք, ումից անդադ դժգոհում ենք, հետևից ինչ ասես ասում ենք, նույնիսկ վիրավորական, հայորախառն արտահայտություններ, հանկարծ պատահում է, որ նա գալիս է, հանդիպում է քեզ, կամ մարդկանց հետ հանդիպման ժամանակ ինքներդ դատեցեք, բոլորը ժպտում ենք, բարևում ենք, հարցերին պատասխանում ենք հաճկատար, իհարկե ամեն ինչ լավ է, շնորհակալություն ձեզ, ես ինչ լավ է, ոչ հազարից մեկը կարող է հանկարծ մի որևէ հիմնախնդիր բարձրացնի, խիստ անձնական, կամ ասի գիտեք ինչ կա, այս հարցն այսպես է, հազարից մեկը, մնացածներս որպես կանոն, ասնում ենք շողոքորտության, այսինքն թե տվյալ ղեկավար անձը պարուրվում է մեր իսկ պատճառով, այնպիսի մի թմբիրով, կարծես թե ինքը շատ լավ աշխատող է, դե մի հոգի էլ կարող էր դժգոհել, դե կյանք է, հո ամեն ինչ չես կարող, առանց սխալների հո չես կարող ապրել։ Եվ որ սկսում են ընտրությունները, բոլոր մրցակիցներ ունեն իրենց թիմերը և իրենց ընտրազանգվածը, այդ ընտրազանգվածները անկախ նրանից ինչպիսի պայքար է, սկսում են գովերգել թեկնածուին, նրանցից մեկը հաղթում է, հաղթողին որպես կանոն ասում ենք, գիտես, ես քեզ ձայնի էի տվել, անպայման ամբողջ ընտանիքով քեզ ձայն եմ տվել, պարտվողին էլ հանդիպելիս դարձար ժպտում ենք և ասում, հակառակի պես, զայմար ձեք քեզ էի ձայն տվել, այդ ոնց է, որ չընտրվեցիր, ոչ մի անգամ ճշմարտությունը չենք ասում, կամ ուղղակի պետք է լռել, պարզապես պետք է լռել, բայց երբ որ խոսում ենք,
Գոնե չանթաց չհամաձայնվենք, կարողանանք ցույց տալ, հասարակություն դառնանք, կարողանանք ցույց տալ մեր վերաբերմունքը։ Եվ ոչ միայն ղեկավարների եւ ժողովրդի հարաբերություններում։ Ահավասիկ, մենք տեսնում ենք, որ մեր հարևանը, իսկ փառք ասո, մեր քաղաքները դեռևս լինելով սոցիալական վիճակից, քաղաք կոչվածում են մարդիկ կան, որոնք անասուններ են պահում, որոնք գյուղատեսչապ են զբաղվում։ Գոմախ բերում են ու բանուկ փողոցի, աղբանոցի կողքը թափում։ Նայում ենք, ոչինչ չենք ասում, դե հարևան է, կամ համակաղաքացի է, կամ նույն գյուղացի ենք, այ մարդե ոչ կլնի այդ մարդուն նեղացնենք, բա ինչ անի, երեխեք է կերակրում։ Բայց բավական է հանկարծ մի կայծ սկսում ենք ողոքել, կեղտոտ է, չեն մաքրում, չեն ավլում, սա ինչ քաղաք է, սա ինչ երկիր է, ու գնաց մինչև հասավ հանրապետության նախագահ։ Եղբայր, երբ որ մենք տեսնում ենք ինչ որ մեկը այդպիսի դեպք է կատարել, փորձում ենք զգուշացնել կամ փորձում ենք համապատասխան մարմիններին ասել, որ այսինչ, այսինչանը, ահա, այսպիսի կարգ է խախտել։ Չենք անում, որովհետև լավամարդ ենք ուզում դառնալ։ Չենք անում, որովհետև պարզվում է դա կարող է դիտվել շատ վատ, պետք է մեզ ասեն, հո գործտվող չես։ Դե հիմա աշխարհին ուզում ենք հավասարվել, աշխարհի զարգացած երկրների պես ենք ուզում ապրել, բայց չէ որ նրանց հասարակությունը այդպես չի ապրում, որտեղ է հավասարությունը, ումից ենք մենք սպասելու այն, ինչը մենք ակնկալում ենք։ Մի կախարդական փայտիկով միանգամից լավ ղեկավարներ չեն լինում, այն անձը, որը գալիս է եւ թույլ է տալի կոռուպցիոն քայլեր, հովանավորություն, նա արդեն գիտի որ ներվելու է, վերևից էլ է ներվելու, ներքևից էլ, եթե նա համոզված լինի, որ ընդվզում է լինելու, կոլեկտիվի ընդվզումն է լինելու, հանրության ընդվզումն է լինելու, իհարկե նա կզգա, որ պատասխանատու է իր ամեն մի քայլի համար։ Ահա մենք ունենք գյուղական համայնքներ, որպես կանոն մեծ մասը շատ վատ են հավաքում հարկ ու տուրքերը, գյուղացիներ ոչ մի անգամ ինքա ինքնակամ չի գնացի, գիտեք, ես հարկ ունեմ, եկել եմ մուծելու։ Գյուղացուն բավարարում է, որ համայնքապետարանի համապատասխան աշխատողները իրեն չեն պարտադրում հարկերը հավաքելու, համայնքապետարանի համապատասխան աշխատողներն էլ կուզենան աշխատանքի գնան, կուզենան չեն գնա, ռոճիկը ստանում են, դոտացիան ստանում են, այսինքն փոխադարձ մեկս մեկից լավություն ենք անում։ Բայց երբ գալիս է մի պա, որ տեսնում ենք, որ ջրագծերը շարքից դուրս են եկել, փողոցը պետք է բարեկարգվի, չգիտեմ, գերեզմանոցը պետք է ցանկապատվի եւ այլն, սկսում ենք բողոքել երկրից, մոռանալով որ մեր թողտվությամբ մեր գլխին աղա ենք կարկել, որը ինքը պետք է աներ, ռոճիկ ստացել է, պետք է այդ հարցերով զբաղվեր այդ հայ մանկապետը, չի արել, իսկ մենք էլ բավարարվել ենք, դու ինձ, ես քեզ սկզբունքով, եւ ահա դարձյալ հասարակություն չի կազմավորվում, դարձյալ պահանջատիրությունը չկա։ Facebook-ում օրինակ, որպես կանոն ակտիվ երիտասարդներ են, նրանց մեծ զգալի մասը նույնիսկ հասուն տարիքի մարդիկ են, 35-40-45, այսինքն մարդիկ, որոնք արդեն կայացած են, ովքեր կարող են եղանակ ստեղծել, բացում ես Facebook-ը, սոցիալական ցանց է, հզոր ցանց, եւ ի՞նչ է կատարվում, բոլորը սելֆիներ են, ծովափի սեզոնին, կիսամեր, կարծես իր կիսամերկությունը ինչ-որ մեկին հետաքրքիր է, իսկ եթե սովորական նկարներ են, պարտադիր կարգով, սեղանի շուրջ նստած, շշերը դրած, բաժակը դեմը, փորձեք օտարի աչքերով նայել այդ լուսանկարներին եւ կթվա, թե ամբողջ մի ազգ միայն քեֆ է անում եւ լուսանկարվում է, եւ որքանով է հավատալի հնչում, թե գիտեք, դժվար ենք ապրում։ Նայում ես լուսանկարները, եթե հարկ է լինում անգամ որևէ մեկից լուսանկար պահանջել կյանքային, որ պետք է ենթադրենք թերթում տպագրելու կամ հեռուստացույցությամբ ցույց տալու համար, երկու ժամ ման կգա, որպեսզի այնպիսի նկար գտնի, որտեղ շշեր ու քեֆ չկա, ստիպած վերջում փրկում է անձնագրի լուսանկարը, որտեղ ուղիղ կանգնած, ինչպես ասում են, առանց գլխալկի 3-4 սանտիմետր չափսի։ Խնդրեմ, սա էլ մեր հանրության մեջ արմատացած ի վերջո երևույթ է։ Ես ասացի լավամարդ եւ լավ մարդ լինելու մասին։ Գիտեք, հետաքրքիր բան է կատարվում։ Վերցնենք մեր վարչապետի օրինակը։ Մարդը նշանակվեց, բավականին խորհրդակցություններ, բավականին համայնքապետերի նույնիսկ, ինչ որտեղ նույնիսկ կոպիտ, պահանջներ դրեց եւ այլն եւ այլն։ Բայց եթե հիմա որևէ մի քաղաքացու հարցնես, թե
մեր նորանշանակ վարչապետը, որ արդեն իսկ նորանշանակ չէ, ի՞նչ նոր արմուծություններ արեց, ի՞նչ բարեփոխումներ արեց, ոչ մեկն էլ չգիտեն։ Ամենաշատը հիշում են Մաքուր Հայաստան ծրագիրը։ Այդ Մաքուր Հայաստան ծրագիրներ մենք ինքներս դարձեցինք սոսկ շաբաթօրյակ։ Հենց հայտարարում է շաբաթօրյակ, մաքրում ենք շաբաթօրյակի շաբաթօրյակ սկսում ենք աղտոտել։ Միջներ բավականին հետաքրքիր ծրագրերն առաջարկեց, որը պետք է ովքեր կատարեն։ Գործի մարդիկ, համայնքապետերը, գործարարները, հերոստատության նկատած կլնեք, ամեն մի առաջարկից հետո ասում են ներկայացրեք, ներկայացրեք ձեր ծրագիրը։ Ես չգիտեմ ներկայացնում են թե չէ, բայց ցավոք այսօր ոչ մի արդյունք էլ չենք զգում, ոչ մեկը չի ասում, բայց ի՞նչ եղավ, որտեղ մենք ուզում ենք լավամարդ լինել։ Լավամարդը և լավմարդը տարբեր բաներ են։ Լավամարդը ձևացնողն է, ավելին ես կասեի, որ ձևացնելով շատ հաճախ հենց այն մատնիշն է, որ գնում է իբր թե շահագրգռված է այս կամ այն գործով, միջներ լավամարդ լինելով գալիս է պահը, ինքը լավամարդ է լինում։ Այդպիսի բան չեմ տեսել, չեմ զգացել, չեմ տեսել, որ կենտրոնական փողոցում երիտասարդները գոլդ համարներով մեքենաները կանգնած իրար հետ զրուցում են և ճանապարհի խոչընդոտում, ի՞նչ գործն է, շարեց փորձանքից հեռու։ Ես չեմ տեսել, որ ինչ-որ մեկը վթարի ենթարկեց ինչ-որ մեկին և փախավ։ Ես խաբար չեմ, ես ոչինչ չեմ տեսել, լավամարդ լինելու այդ սինդրոմը դարձել է մեզ համար արդեն ինֆեկցիոն ախտ, բժշկական լեզվով ասած, և չենք ուզում որևէ հասարակությանը հոգուտ մի քայլ անել և մեզ էլ զգալ այդ հասարակության անդամ։ Հարգելի բարեկամներ, շատերդ գուցե իմ հետ համաձայն չլինեք, ասեք գիտեք ինչ կա, ահա կյանքն այնպիսին է, վերևից և այլն, վերևից ոչինչ չի լինում, դարեդար ապրած ժողովուրդները լավ գիտեն, մենք էլ լավ գիտենք, երբեք ղեկավարի կողմից չի լինում, հասարակությունն է ցույց տալիս իր կամքի ուժը, իր պահանջները, և ստիպված է լինում ղեկավարը կամա ենթարկվել այդ օրենքներին, թե չէ այսպես եթե բոլորս լավամարդ ենք, բայց լավ մարդիկ լավ բառով է սկսում, ուր են, ինչու են այդքան լավ մարդիկ քիչ մեզանում, և միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։